որբեք սիրում եք վրաց լեզուն, ոնց կասեք, Դիրեկտորիա դպրոցի աշակերտները շատ քիչ թվով վրացիներ են, քանի որ Հայաստանում առհասարակ շատ քիչ են վրացիները, և վրացական արմատներ ունեցող հայերը, բայց մենք ընդունում ենք հայ երեխաներին, որոնք ուղղակի հետաքրքրում են վրացական մշակույթով։ Դիրեկտորիա դպրոցը ունի երկու աստիճան։ Առաջի աստիճանի ժամանակ երեխաները տարաճանաչ են դառնում, իրանք տարեր են սովորում, սկսում են գրել, կարդալ, և շատ տենց պրիմիտիվ նախադասություններ են կազմում։ Իսկ երկրորդ մակարդակը արդեն խորացած քերականություն են իրանք սովորում, արդեն իրանք շատ սահուն կարդում են։ Վրացիները ու հայերը կողք-կողքի ապրելով, իրանք շատ ընդհանուր բարեր ունեն։ Օջախի, դրոշա, ճշմարիտ էբա։ Օջախի, դրոշա, ճշմարիտ էբա։ Էս սամիսիտ կա, էրթիկ քոնիա։ Օջախ, դրոշ, ճշմարտությունը, այս երեք բառը մենք նույնը ունենք։ Տարբերվում է վրացերեն լեզուն, որ մեծատար ու փոքրատար չկա, նույն չափսատարերը լինում։ Եվ ինձ թվում է, որ վրացերենը ավելի երկեցիկ, ավելի գեղեցիկ, համենայն դեպս դա իմ մայրենի լեզուն է և ինձ համար ամենալավն է։ Էս Խելշիրամիջ, իրանց էս Ռարիս, էս Սակարթվելուս դրոշա։ Դրոշա։ Սակարթվելուս դրոշա է, ռամդենի ջվարիա։ Հութի ջվարիա, էրթի դիդի։ Էրթի դիդի ջվարի։ Էրթի դիդի ջվարի։ Օթխի պատարա։ Ներկապահին դիրակնորյա դպրոցը այսպես մարդկային ռեսուրսների խնդիր ունի, քանի որ աշակերտները քիչ են, ոչ բոլորը գիտեն, որ ստեղ վրացիներ կան, ոչ բոլորը գիտեն, որ դիրակնորյա դպրոց կա, որ անվճար է ստեղ դասընթացները և ստեղ սովորեցնում են վրաց լեզուն, երգ, պար։ Երևի ամենակարևոր է դա, որ մեր մասին իմանան։ Կիրակնորյա դպրոցի ապագա, որ պատկերացնեմ, որ շատ երեխաներ լինեն ու շատ վրացիներ, սա մի կողմից նշանակում է, որ վրացիները իրանց հայրենիքից պետք է գան Հայաստան, ու ես դա չեմ ուզի, որովհետև ես ապրելով 38 տարի ապրելով օտար երկրում, չնայած ես համ Հայաստանի քաղաքացի եմ, Հայաստանի քաղաքացի, գիտեմ ինչքան դժվար է հայրենիքից հեռու ապրել, և առհասարակ համարում եմ, որ բոլոր մարդիկ իրանց հայրենիքում են երջանիկ լինում։